Սովորում ենք հինդի, դասի թեման է խոհանոցում պահպանում։ खाद्य भंडारण डिब्बा Սննդի տարա, लंच बॉक्स լանչի տուփ, खाद्य भंडारण बैग սննդի պահպանման տոպրակ, फ्रीजर बैग սառցարանի տոպրակ, प्लास्टिक रैप պլաստիկ փաթեթ, एल्यूमिनियम फॉयल ալյումինե փայլատիթեղ, पैंट्री մարան, रसोई कैबिनेट խոհանոցի պահարան, रसोई दराज խոհանոցի դարակ, रसोई शेल्फ խոհանոցի դարակաշար, मसाला रैक համեմունքների դարակ, बैग क्लिप տոպրակի սեղմակ, बर्तन धोने का साबुन ամանների հեղուկ, डिशवॉशर डिटर्जेंट աման լվացող մեքենայի միջոց, डिशवॉशर աման լվացող մեքենա, बर्तन धोने वाला स्पंज ամանների սպունգ, बर्तन ब्रश ամանների խոզանակ, स्क्रब ब्रश մաքրող խոզանակ, स्कोरिंग पैड կերող սպունգ, बर्तन रैक ամանների չորանոց, रसोई सिंक խոհանոցի լվացարան, सिंक छलनी լվացարանի քամիչ, पेपर टॉवल թղթե սրբիչ, सफाई कपड़ा մաքրող կտոր, सफाई वाइप्स մաքրող անձեռոցիկներ, सफाई स्प्रे մաքրող սփրեյ, स्प्रे बोतल սպրեյ շիշ, रबर के दस्ताने ռետինե ձեռնոցներ, कूड़ेदान աղբաման, कचरा बैग աղբի տոպրակ, रिसाइकलिंग बिन վերամշակման աղբաման, कंपोस्ट बिन կոմպոստի տարա, झाड़ू ավել, डस्टपैन աղբատյակ,
फर्श का कपड़ा Հատակի շոր, बर्तन रैक लंच बॉक्स झाड़ू ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը։ Անցեք flashcards.luna.com կայք եւ մարզեք այս եւ հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։